Եղունգ կրծելը, հոնքեր պոկելը, սրանք նույն դասի վնասակար սովորություններ են եւ ինչի հետևանք են նորից նևրոզների։ Իր ռանգով նևրոտիկ խանգարում է, դա պսիխոզ չի, բարդ, ծանր ավելի հոգեկան խանգարումների մեջ չի, ցավոք բուժման մեջ ինքը բավականին դժվար է բուժմանը տրվում։ Մինչև 19 տարեկան այս խնդիրը ավելի շատ դիտվում է աղջիկների մոտ, իսկ 19-ից հետո ոչ ոք չի կարող հստակ պարզաբանում տալ, ավելի շատ տղամարդկանց մոտ է լինում, այսպես մի յուրահատկություն է։ Բուժառուն ասում է, ինչի՞ այդ կպչուն մտքերը շատ հաճախ մարդու մոտ ի հայտ գալի այն թեմաների շուրջ, որոնք արգելված են։ Կպչուն միտք, լվացվել, առաջանում է տագնապ։ Եթե դիպչեցի, չգիտեմ, դռին մեկ անգամ, եւս երկու անգամ պետք է դիպչեմ, որպեսզի վատ բան տեղի չունենա։ Բոլոր նման դրսևորումները դա ծնողների պրոբլեմներն են։ Կարող է հայրը եւ մայրը իրար հետ վիճեն, կոպիտ լինեն, սիրով չլինեն եւ երեխայի մոտ նման արտահայտումներ լինի։